Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն նախագահ, հարգելի ներկաներ, նախ թույլ տվեք շնորհավորել գրքի լուսնցայման առիթով, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր միջոցառումը հերարցակվում է տարբեր հարթակներով, մինչ կանցնեմ գրքի վերաբերյալ իմ մի քանի համեստ դիտարկումներին ներկայացնելուն, նախ ուզում եմ ևս մեկ անգամ մեր առաջին հերթին մեր դիտողներին հիշեցնել, որ Արցախի Հանրապետությունը արդեն շուրջ 90 օր գտնվում է շրջափակման մեջ, որը Ադրբեջանի և Թուրքիայի կողմից հաստացի ցեղասպանական գործողություն է և որի հաջողության պարագայում այդպիսի գործողությունները կրկնվելու են Հայաստանի այլ հայտվածներում։ Եվ հենց այս դրույթը ունենալով որպես խոսքիս մեկնակետ, ցանկանում եմ նշել, որ այսօր նմանատիպ գրքերը և միջոցառումներն իմաստ ունեն միայն այն պարագայում, եթե կոչված են ոչ միայն նպաստել շրջափակման ու նմանատիպ ցեղասպանական գործողությունների վերացմանը, այլև դրանց լիարժեք կանխարգելմանը և պայքարի հոգու խրախուսմանը։ Այս տեսանկյունը մտքումս ունենալով ուզում եմ երեք կետով ընդամենը անդրադառնալ Արցախյան բանակցային գործընթացի հայ-թուրքական ասպեկտին, քանի որ այն ունի ներկայիս գործընթացների լիարժեք ընկալման համար կարևոր նշանակություն։ Առաջին կետը. Արցախյան բանակցային գործընթացի ողջ ընթացքում և նույնիսկ այսօր Թուրքիայի Հանրապետությունը մշտապես փորձել է ոչ միայն ազդել այդ գործընթացի վրա, այլև հանդիսանալ բարակցությունների լիիրավ կողմ, այդպիսով ապահովելով Ադրբեջանի դիրքերի, այլ խոսքով թուրքական դիրքերի ամրացումը։ Այդ փորձերի հիմնական ուղություններից մեկը ամփոփված էր Անկարայի ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահ դառնալու ցանկության մեջ։ Բացի այդ, պարբերաբար փորձեր են եղել նաև փոխարինելու առկա միակ ընդունելի միջազգային ձևաչափը Թուրքիայի տարաբնույթ առաջարկներով։ Ինչպես տեղյակ ենք, այդ փորձերը մշտապես հանդիպել են Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության դիմադրությանը, ինչի արդյունքը շուրջ 30 տարիների ընթացքում այդ անխտիր բոլոր փորձերի տապալումն էր։ Որպես կանոն Հայաստանի դիրքորոշումն արտահայտվում էր, եթե ցանկանում եք նպաստել Արցախյան հակամարտության լուծմանը, ապա միակ ձևը ընդհանրապես չմիջամտելն է բանաձևով։ Երկրորդ կետը. Թուրքիան փորձել է կապել Հայաստանի Հանրապետություն Ադրբեջան մի կողմից և Հայաստանի Հանրապետություն Թուրքիա մյուս կողմից բանակցային դիվանագիտական ուղեգծերը, անգլերեն ասած թրակները։ Այդպիսի փորձերի մեկնարկը կարող ենք արձանագրել Հայաստանի Հանրապետության անկախության ճանաչումից ի վեր, որը չուղեկցվեց, չէ՞, դիվանագիտական հարաբերությունների հաստատմամբ, այլ այդ պարզ դիվանագիտական քայլը փաստորեն կապվեց Արցախյան բանակցային գործընթացի հետ։ Նման փորձերը ձեռնարկվեցին նաև ֆուտբոլային դիվանագիտություն անունը ստացած Հայաստանի Հանրապետություն Թուրքիա բանակցային փուլում, սակայն թուրքական կողմի փորձերը չտվեցին դարձյալ ցանկալի արդյունքը։ Ավելին, Հայաստանի կողմից այդ պրոցեսը փորձեր նաև գործնականում ցույց տալ այս երկու գործընթացների տարամերժ լինելը մեր ընկալմամբ։ Մերօրյա համատեքստում տեղին է նշել Թուրքիայի փորձերից ևս մեկը, 2008 թվականին Անկարայի կողմից ակտիվորեն առաջմղվող այսպես կոչված Կովկասյան պլատֆորմը, որը չհաջողվեց այն ժամանակ և նորից վերակենդանանալու շանս է ստացել 2020 թվականից հետո 3+3 ձևաչափի տեսքով։ Ինչպես նախորդ դրույթի պարագայում, այս դեպքում էլ պետք է հստակ արձանագրենք, որ Հայաստան-Թուրքիա բանակցային գործընթացը և Արցախյան բանակցությունները դիվանագիտական հարթակում չեն կապվել իրար ոչ թե այն պատճառով, որ նման փորձեր չեն եղել Թուրքիայի կողմից, այլ որովհետև այդ փորձերը Հայաստանի ժամանակի քաղաքական ղեկավարության կողմից կասեցվել են։ Եվ երրորդ կետը, թեև դիվանագիտական հարթությունում հանդիպած անհաջողությանը, Արցախյան հիմնահարցը կապել հայ-թուրքական հարաբերություններին, դա չի հաջողվել, այնուամենայնիվ Թուրքիան դիվանագիտականից զատ բոլոր մնացյալ քաղաքական մակարդակներում դիտարկել և դիտարկում է Արցախյան հիմնահարցը որպես հայ-թուրքական հակամարտության անբաժանելի մաս։ Այդ համատեքստում Արցախյան հիմնախնդրի հակահայկական լուծումը Թուրքիայի բոլոր տարիների ռազմաքաղաքական վերնախավերի և հանրության ճնշող մեծամասնության համար ընկալվել է որպես Թուրքիայի տարածաշրջանային ցավալապաշտական նպատակների իրականացման համար կարևոր միջանկյալ արդյունք, իսկ Ադրբեջանը այդ արդյունքին հասնելու գործիք։ Սա է պատճառը,
որ Թուրքիան հետևողական խուսափել է դիվանագիտական մակարդակում Հայաստանի հետ հարաբերությունների հաստատումից կամ փաստացի բոյկոտելով կամ էլ ձգձգելով բոլոր հնարավոր գործընթացները։ Այս դրույթը տեղին է եղել թե 20-րդ դարի դարաշրջանին, երբ որ Օսմանյան կայսրությունը, ապա նաև Քեմալական Թուրքիան փորձում էին նվաճել Արցախը, Սյունիքը եւ Նախիջևանը այդպիսով ցամաքային կապ ստեղծելով իրենց իսկ ստեղծած քաղաքական միավորի Ադրբեջանի հանրապետության հետ, այնպես էլ 1920-ականներից ի վեր Արցախյան հիմնարարություն Անկարայի կատարած փաստացի դերակատարման Հայաստանի հանրապետության միակողմանի շրջափակումից մինչև ռազմաքաղաքական ուղիղ օժանդակություն Ադրբեջանին։ Հարգելի ներկաներ, այս երեք դրույթները այսօր բնականաբար միտումնավոր խեղաթուրվում են թե Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից եւ թե Հայաստանի հանրապետության դեֆակտո իշխանությունների կողմից։ Սակայն որպես մասնագետ կարևոր ենք համարում դրանց արձանագրումը, որովհետև ներկայիս հակահայկական գործընթացներում որպես կեղծ հակափաստարկ հղում է կատարվում նախորդ տասնամյակների փորձի վրա, ինչը բնականաբար լիարժեք հակասում է ոչ միայն իրականությանը ու դրամաբանությանը, եւ որ ամենակարևորն է, այն հակասում է հայկական շահին։ Արցախյան բանակցային գործընթացում հայանպաստ լուծումները հնարավոր էին, հնարավոր են եւ հնարավոր են լինելու նաեւ հետո։ Դրա մասին գիտեն մասնագետները, կան անհրաժեշտ բոլոր հիմնավորումները եւ այսօրվանից դրանք կան նաեւ ձեր դատին հանձնվող գրքում։ Ինչ անել, որպեսզի հասնենք հայանպաստ լուսման եւս պարզ է. Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում։ Շնորհակալություն։